Հրապարակի տեղեկություններով իշխանությունները ամեն գնով փորձում են հոկտեմբերի սկզբին մնացականյան Պոմպեո հանդիպումը կազմակերպել։ Պարզվում է, Նիկոլ Փաշինյանը շատ ծանր է տանում հայ-ամերիկյան բարձր մակարդակի հանդիպումների բացակայությունը և հանձնարարել է ԱԳՆ նախարար Զոհրաբ Մնացականյանին ամեն ինչ անել ԱՄՆ պետք քարտուղար Պոմպեոին հանդիպելու համար։ ԱԳՆ-ի Վաշինգտոնում ՀՀ դեսպանության ԱՄՆ-ում հայկական լոբիստների և համայնքի ուժերը մոբիլիզացրել են, որ այդ հանդիպումը դասավորեն։ Ավելին, Հայաստանի դեսպանությունն ամերիկացի լոբիստները վարձել պետքարտուղարի հետ հանդիպումը գլուխ բերելու համար և նրանց բարձր գումարներ են վճարել պետբյուջեից։ Մեկը նախկին սենատոր, 97-ամյա Բոբ Դոուլն է։